Ժամը 8-ին բացվել են հանրապետության բոլոր ընտրատեղամասերը, 32-16 ընտրատեղամասում եւս տրվել է արտահերթ խորհրդանական ընտրությունների մեկնարկը։ Ինչպես տեսնում եք, մեր ընտրական տեղամասը կահավորված է չափորոշիչներին համապատասխան, ունենք 1 քվեախցիկ, քարտուղա, նախագահը, մոտենում են ցուցակին, ստանում են քվեաթերթիկները ծրարը, մոտենում են քվեախցիկի մոտ գրանցում են, կատարում են ընտրությունը, դրոշմանիչների մոտ եւ քվեախցիկից արդեն դուք մեջ գցում են ընտրած ծրարները։ Տեղամասի բացվելու պահից սկսած ընտրողների հոսքը դեպի տեղամաս արդեն մեկնարկել է։ 32-16 ընտրատեղամասը տեղակայված է Շիրակի մարզի Բայանդուր համայնքի մշակույթի տանը։ 537 ընտրող ունի 32-16 ընտրական տեղամասը։ 32-18 ընտրատեղամասը տեղակայված է Շիրակի մարզի Գետ համայնքի դպրոցում։ 8:40-ի դրությամբ տեղամաս այցելել է 9 ընտրող։ 32-18 տեղամասը ունի 467 ընտրող, այս պահի դրությամբ ունենք 9 ընտրող, ակտիվությունը կարծում եմ քիչ պասիվ է, որվա ընթացքում տեսնենք։ Ընտրական տեղամասային կենտրոններում յուրաքանչյուր 2 ժամը 1 կհայտարարվի այդ ժամին ընտրության մասնակցած քաղաքացիների թիվը։ Տիգրան Ուղղինյան, այսօր։